Բարի լույս, այսօր հոկտեմբերի 11-ն եւ մեր մայրաքաղաքի 2795-րդ տարեդարձը։ Երևանը աշխարհի հնագույն քաղաքներից մեկն է։ Երևանի անվանումը սկիզբ է առել ուրարտական Էրեբունի ամրոցի անվանումից, որից էլ սկիզբ է առել Երևան քաղաքը։ Մայրաքաղաքի համարվում 1918 թվականից եւ Հայաստանի պատմության մեջ 12-րդն է։ Երևան քաղաքի պատմության թանգարանում պահվում է տարբեր ժամանակաշրջաններում քաղաքի կյանքի ու պատմության, նյութական ու հոգեվոր մշակույթի մասին վկայող 87,000 նմուշ։ Երևանը Հայաստանի Հանրապետության քաղաքական, տնտեսական եւ մշակութային կենտրոնն է։ Այսպես տոնի արդիվ, այսօր եւ վաղը քաղաքում նախատեսվում են մի շարք միջոցառումներ։ Փակեն լինելու որոշ փողոցներ, ճանապարհային ոստիկանությունը տեղեկացնում է, որ Էրեբունի Երևան միջոցառումների շրջանակներում Երևան քաղաքում դադարեցվելու է երթևեկությունը հետևալ փողոցներում։ Հոկտեմբերի 11-ին, այսինքն այսօր ժամը 10-ից մինչև 23-ը Էրեբունի թանգարանի հարակից հրապարակը եւ դեպի թանգարանի հրապարակ տանող ուղություներով Դաշտենցի, Այվազովսկու, Մահարու, Ողջաբերդի փողոցների եւ Էրեբունի ազատամարտիկների փողոցների Խաչմերուկի կողմերից։ Իսկ քաղաքում մեկ կարևոր եւ պատասխանատու առիթել կա։ Այսօր ժամը 19-ին Հրազդան մարզադաշտում տեղի կունենա Հայաստան-Բուլղարիա ֆուտբոլային հանդիպումը։ Նշեմ, որ 3 Զվարթնոց օդանավակայանում հայ երկրպագունները բավականին թեժ են դիմավորել Բուլղարիայի հավաքականի մարզիկներին։ Հաջողություն մաղթենք մեր հավաքականին այսօրվա խաղում։ Իսկ Երևանում այս պահին 0-ից բարձր 11 աստիճան է, ցանոթացեք եղանակի տեսությանը ամբողջ Հայաստանում։